Շատ գրքեր տեղեկություն են հաղորդում մարդուն։ Քիչ գրքեր փոփոխություն են փոխանցում մարդու մեջ, եւ միայն Սուրբ գիրքն է, որ վերափոխում է առաջացնում մարդու մեջ։ Բայց Սուրբ գիրքը միևնույն ժամանակ մարդուն եւ տեղեկություն է փոխանցում, եւ վերափոխում է, փոխում է մարդուն, և փոխակերպում է մարդու։ Սուրբ գիրքը մեզ փոխանցում է պատմություն Աստծո մասին, մարդու մասին, հայտնում է Աստծո և մարդու միջև ուխտի մասին, մեզ տեղեկացնում է փերկագործության պատմության մասին, այսինքն մենք Սուրբ գիրքի բազմաթիվ գրվածների միջոցով կարող ենք ծանոթանալ այն պատմական իրադարձություններին, որտեղ առկա է Աստծո գործուն միջամտությունը։ Սուրբ գիրքը նաև սահմանում է այն չափանիշները, որով մարդը կարող է գտնել իր ապրելու կերպը, իր ճանապարհը։ Բայց ամենակարևորը, Սուրբ գիրքը մեզ փոխակերպում է, որովհետև Սուրբ գրքի միջոցով մենք դեմ դիմաց կանգնում ենք Քրիստոսի շնորհի և զորության առջև։ Եվ այս իմաստով Սուրբ գիրքը խորհրդապաշտական է։ Սուրբ գիրքը հասկանալու մյուս կարևորագույն չափանիշը, երբ մենք այն կարդում ենք Քրիստոսակենտրոն հայացքով։ Աստվածաշնչը բազմաթիվ գրքերի միասնությունը, անալիտիկ քննությամբ մենք կարող ենք դիտարկել յուրաքանչյուր գիրք առանձին-առանձին։ Երբ է գրվել, ում կողմից է գրվել, լսարանը, թեմատիկան, որ ժամանակաշրջանին է վերաբերում, ինչպիսի պատգամ է պարունակում։ Չմոռանանք, որ Աստվածաշունչը վերաբերում է պատմական շատ ընդարձակ մի դարաշրջանի, սկսած հնագույն ժամանակներից մինչև առաջին դարից, 1000 տարուց ավել։ Բայց եկեղեցին Աստվածաշունչը դիտարկում է ոչ միայն վերլուծական ճանապարով, այսինքն առանձին-առանձին դիտելով, այլ հատկապես միասնության մեջ։ Իսկ որն է այն առանցքը, որ միավորում է ամբողջ Սուրբ գիրքը, այս գրքերի բազմությունը, որ առանցքը Քրիստոս, Աստծո մարդեղացյալ որդին։ Եվ այս իմաստով հին կտակարանը մի տեսակ Քրիստոսի վերաբերյալ նախապատկերները մեզ փոխանցում։ Նոր կտակարանը, իրադարձությունը, եկեղեցու կյանքը արդեն խորուրդ է։ Եվ Քրիստոս այն կարմիր թելն է, որ անցնում է Սուրբ գրքի սկզբից մինչև վերջին կետը։ Եկեղեցու հայրերից մեկի 4-5-րդ դարում ապրած Հերոնիմոսի դիպուկ ձևակերպմամբ անտեսել Սուրբ գիրքը նշանակում է անտեսել Քրիստոսի։ Փրկագործությունը Մեսիայի միջոցով, այսինքն Քրիստոսի միջոցով, Սուրբ գիրքի առանցքային և միասնություն ապահովող թեման է։ Այս ընկալումը բոլոր արարողությունների միջոցով գրեթե մեզ փոխանցում է մեր եկեղեցին։ Տեսեք, Սուրբ Պատարագի ժամանակ, երբ որ կատարվում է ավետարանի վերաբերում, և խորանից ավետարանը հրճակվում,
Ավետարանը մենք սկսում ենք ասելով Տերն մեր Հիսուս Քրիստոս, կամ Տերն մեր Հիսուս Քրիստոս ասե, կամ որևիցե մի իրադարձություն, ասենք մկրտության, ավետման, որը առնչվում է Քրիստոսին։ Հետևապես արդեն իսկ արարողության միջոցով Սուրբ Գրքի այդ հատվածները ստանում են Քրիստոսի դրոշմը։ Մեր միտքը կենտրոնացնելով Քրիստոսի վրա։ Մինչև ավետարանը ընթերցվում է Սուրբ Գրքից հատվածներ, որոնք վերաբերում են հինգ տակարանին և վերաբերում են առաքելական նամակներին, հինգ եկեղեցու կյանքին։ Եվ կենտրոնում ավետարանն է, որը մի կողմում կապում է մեզ հինգ տակարանին, մյուս կողմում մեզ կապում է եկեղեցու կյանքին։ Օրինակ հինգ տակարանի հետ կապված մենք ինչ նախատիպեր ենք տեսնում։ Մի ամենացայտուն նախատիպերից մեկը Մելքիսեդեկի կերպարն է, որը շատ խորհրդավոր կերպար է, ծննդոս գրքում ենք հանդիպում հենց առաջին էջերում։ Մելքիսեդեկը ներկայացում է որպես Սաղեմի թագավոր, ով հաց և գինի է մատուցում Աբրահամին։ Եվ Մելքիսեդեկը որպես Քրիստոսի նախատիպ ոչ միայն մեր հայրերն են դիտարկում, այլ արդեն իսկ Նոր Կտակարանում Եբրայցիներին ուղված նամակի մեջ, նամակի հեղինակն է համարում որպես նախատիպ Մելքիսեդեկի։ Ինչ ենք կարդում։ Որևէ մեկը ինքն իրեն չի կարող տալ քահանայապետության պատիվը, այլ Աստված է նրան կոչում այդ պաշտոնին, ճիշտ այնպես, ինչպես Ահարոնը կոչվեց։ Նույնպես և Քրիստոս ինքն իրենից չարավ քահանայապետության պատիվը, այլ այն ստացավ Աստծուց։ Դու հավիտյան քահանա ես Մելքիսեդեկ քահանայի պես։ Հրաշալի նախատիպ մենք տեսնում ենք հրեական Զատիկը, որը քրիստոնյական Զատիկի նախատիպն է։ Ուրեմն Փարավոնի, Եգիպտոսի այդ ստերկության միջից ազատագրումը նախատիպն էր մեղքի ազատագրումից Քրիստոսի մահվան և հարության միջոցով։ Իվերջո կարմիր ծովը անցնելը արդեն մահվան միջով անցնել է նշանակում։ Ետևից վտանգ, առջևից վտանգ։ Եվ ստերկությունից ազատագրվող ժողովրդի մուտքը կարմիր ծով և անցումը այս նախատիպն է Քրիստոսի մուտքը մահվան իրականության մեջ և հարություն առնել։ Քրիստոս արդեն ինքն է իր հետ հարութենական երևուններից մեկի ժամանակ շատ հստակ ասում, որ մարգարեներն ու օրենքի գրքերը արդեն իսկ պատմում են Մեսիայի մասին, Էմավուսի ճամփորդության դրվագն է, երբ Հիսուս արդեն հարություն առած երևում է աշակերտներից երկուսին, նախ չճանաչվելով, և հարցնում է, ինչ իրադարձություններ են տեղի ունեցել, զարմանում են, որ տեղյակ չէ, պատում են, թե ինչպես այսպիսի մի մարդ հայտնվեց, բոլորը կարծում էին, թե Մեսիան է, բայց իրենց ղեկավարները մահվան դատապարտեցին, խաչեցին, և ասում է զարմանալիորեն, մի քանի կանայք գնացել են գերեզման և չեն գտել մարմինը։ Եվ Հիսուս ինչ է պատասխանում։ Ով անմիտներ, որ դժվարանում եք հավատալ մարգարեների բոլոր ասասներին, չէ՞ որ Քրիստոսը պետք է չարչարվեր փառավորվելու համար։ Եվ ավետարանիչ ավելացնում է.
ապա սկսեց բացատրել Սուրբ գրքերում իր մասին գրված մարգարեությունները, սկսած Մովսեսի գրքից մինչև բոլոր մարգարեությունները։ Սինա լեռան վրա հինգ տականում Աստծո հայտնությունը ներկայացվում է օրենք բառով, եբրայեցերեն Թորա, որի արմատը բայական հիմքով նշանակում է ճանապարհ ցույց տալ, ուղի մատնացույց անել։ Մեկ ուրիշ տեղ պատվիրանների առնչությամբ ասվում է. Ահավասիկ ձեր առջև դրվեցին կյանքը և մահը։ Եթե ընդունում եք Աստծո պատվիրանները, լսում եք և դրան գործադրում եք, կանգնում եք դեպի կյանք տանող ճանապարհին, հակառակ պարագային գնում եք դեպի մահ։ Եվ ամբողջ հինգ տակարանը օրենքի և մարգարեություններով այսպես ներկայացված աստվածային ճշմարտության, այսպես ասած, ճառագայթներն են փոքր-փոքր ձևով փոխանցված հին ուխտի ժողովրդին։ Հիմա Քրիստոս ամփոփում է ասելով. Ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։